Հանրային ռադիոյի ուղիղ եթերում Վերնատունն է, ես Նազելի Օհանյանն եմ, ողջույն սիրելի ռադիո լսող, իմ հյուրն այսօր արվեստագետ Նարեկ Ավետիսյանն է, ում ես սիրով ողջունում եմ մեր տաղավարում։ Բարև ձեզ։ Նարեկ, մեզ հյուրընկալվելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Մեր հանդիպման առիթը այսօր ձեր առաջիկա անհատական ցուցահանդեսն է, եկեք մանրամասնենք, թե ինչ է իրենից ներկայացնում վերնագիրը, 5 նախագիծ ցուցախորագիրը։ 5 նախագիծ, որովհետև տարիների ընթացքում ես որոշակի նախագծերի վրա աշխատում եմ և նպատակ չունեմ նրանց արագ ավարտելու, այսինքն ես թույլ եմ տալիս ինձ ապրել կյանքով և փոփոխվել, հայացքներս փոխել, և այն ժամանակ, երբ որ մի նոր հետաքրքիր բան է տեղի ունենում, տարբերվող, ասենք 2 տարի առաջ նույն խնդրին ինչպես կմոտենայի, ես դեն սպոնտան կարող է անդրադառնամ այդ շարքերից մեկին ու ինչ-որ մի նոր մաս ավելացնեմ։ Հիմա պարզապես լավ առիթ ձեռնվեց, արդ կվարտալում պետք է լինի ցուցահանդեսը, Հարութը հով առաջարկ արեց ցուցադրվելու այդ գեղեցիկ նկուղներում, հին տարածք է, շատ խորհրդավոր, ռետրո, այո, անդերգրաունդ բան է, նաև այս օրերում մեկ-մեկ արվեստագետը ուզում է գետինը մտնել ամոթից և փորձել խղճի հետ խոսել իր կիսվել մարդկանց հետ։ Եվ ուրեմն, եթե հետաքրքրի անշուշտ 2 բառով ներկայացնեմ ինչ է լինելու, 5 նախագծերից ուրեմն, 5 հենց սրահ է, փոքրիկ համընկնեց էլի, մեկում կլինի մի շարք, որը իմ սկիզբը, այսինքն ժամանակակից արվեստի մուտքը համընկնել է հայկական ժայռապատկերները, ես ուսումնասիրում էի այդ հայկ նահապետի կերպարը, հատկապես Նետաձիգի սիմվոլը, որը ես այդպես ձևափոխություններ էի անում այն ժամանակ ու նմանացնում էի նեոէքսպրեսիոնիստներից մեկին, երկուսին, շատ հայտնի Փենկին, ասենք կամ Բասկիային, ու փորձում էի այդ հնագույնը նորի հետ մերձեցնել, դա իմ մուտքն էր, հետո տենց իրոնիկ բան առաջացավ, ասում եմ, էլի ազգային ակունք կամ է չել, ես պոստմոդեռնիստական բանի մեջ, բայց չգիտես ինչու, ու հենց էթնոս կոչեցի, ազգ հունարենից թարգմանաբար, փոքրիկ աշխատանքներ, որոնք մի քանի տարի առաջ 15 թվականին արեցի, այսպես շատ վերացական կատարումով, համեցեք կտեսնեք, ներկայացված է 26 այդպիսի կտավներ, հաջորդ տարիճում անտիստրես շարքն է, որ 15-ից 17 թվականներին եմ աշխատել, հետաքրքիր է, որ դեռ COVID-ը չեր եղել աշխարում, իսկ առաջինը գուցե 80-ականներին էր, հա? Այո, այո, 80-ականներին եւ այդ էթնոսը եւ նմանատիպ փորձերը ես արդեն կատարում էի, բայց նրանք չէին։ Գուցե 80-ականների վերջին, թե 90-ականներին դուք 80-ականների վերջին ես սկսեցի այդ իմ կոնկրետ պոստմոդեռնիստական փորձերը, որ ցուցահանդեսում նաեւ 80-ականների գործերից կան մի քանիսը, որ այդ տենդենսները կտեսնեք։ Անտիստրեսը դա Պիկասոյի որոշ աշխատանքների, այսպես ասած, ազատ իմպրովիզացիաներն են, ժխտող նոտ բառով ամրագրված, այդ նոտը, հերքումը թույլ է տալիս լինել ավելի ազատ և կոնցեպտուալ վարվել հեղինակին, որպես հեղինակ չընդունել, այլ որպես բանալի, նաև քննադատ, նաև, չէ, ինչ-որ տեղ, թե ոչ։ Քննադատ չեմ կարող ինձ համարել, ուղղակի այսպես բանալի է, որտև ինքը այն հեղինակներից է, որը հանդիսացել է ժամանակակից արվեստում ուղիներ բացող, և կրկին այսօր կարող ես իրեն որպես հեղինակ չնայել, էլի որպես մտածողության տեսակ։ Չեմ ուզում իմ աշատ մանրամասնեմ, որտև բացատրել արվեստը քիչանի մյաստ է, կարելի ուղակի պատմել մի քիչ մեկնաբանել ինչ էր։
Իսկ կարելի է ասել, որ 5 շրջան եք նաև ներկայացնելու ձեր արվեստի, ու դրանք նաև այն շարժումներից կամ ուղություններից ազդեցություններն են եղել, ինչ որ ժամանակին ունեցել եք։ Անպայման, մարդը մեկուսացած չի, այն էլ ժամանակակից արվեստագետը, հատկապես որ ավելի երիտասարդ տարիքում ամեն ինչ քեզ հետաքրքիր է, բայց ամեն ինչը չի, որ կարող ես հասցնել մի արդյունքի, այդ փորձերը, որոնք մի քանի տարի հետո ես համարել եմ, որ արժանի են ուշադրության և իմ մեջ դեռ կա ցանկություն լրացնելու պակասը, դա իմ մեջ առաջացրել է ուրեմն նախագծի վերածելու, ավելի ճիշտ գաղափարը, որպեսզի վերաճի դառնա նախագիծ, նախագիծն էլ էսպես եմ ընկալում, որ մի բանը, որ քեզ երկար ժամանակ հետաքրքրում է, վերադառնում ես, անընդհատ գաղափարով և նյութով հագեցնում ես, այդպիսի շրջաններ են նախագծային, էսպես ամփոփեմ։ Իսկ ընդհանրապես հետադարձ հայացքը ինչ է բացահայտում նախ և առաջ ձեզ համար, և հետաքրքիր է նաև, թե որն է նրա նպատակը այսօր։ Որն է նպատակը և ցուցադրելու, և նախ և առաջ, որ հիմնական տեսակները արվեստագետի, ասենք, որ կարող են համարել ոչ կամ մաներա կամ քեսինչ նկարչին բնորոշ մտածողություն, քեզ այնց անկախ սկսում է կայանալ, դու սկսում ես վարպետանալ, անշուշտ ես ունեմ 2-3 տեսակ, հատկապես 2-ը, որ հետկերի կտավները, ֆրակտալները, որ միշտ ինձ հետաքրքրում է, և երևի թե ամբողջ կյանքի ընթացքում կցանկանամ շարունակել, բայց նաև միշտ խուսափում եմ ոճի գերի դառնալու այդ միտումից, և վախ ունենալ, որ կկործնես, հանկարծ քեզ չեն ճանաչի, դրա համար ես լավ իմաստով փախուստի հնարավորությունները կարճատև, կամ բաներ, որ ժամանակին կարող էին այդպես գնալ, բայց դու թողեցիր, հնարավորություն է քեզ տալի թարմացնելու, շարժման մեջ պահելու այդ վերադարձները կարճատև, ես ինձ թույլ եմ տալիս, ու ուզում եմ նաև մի քիչ վարակիչ բան դառնա շատերի համար, մոդա չէր, գիտեք, հենց կարծիքեր աշխարհում ստեղծվել, որ պետք է անմիջապես ճանաչելի լինես, ես մի բանա, ես մի հրաշալի հեղինակ անմա, մի դիմանկար, պետք միշտ է դիմանկարը նկարի, որ շուկայում իրեն ճանաչեն, բայց Դեմիան Հերստը ապացուցեց, որ կարող է անընդհատ սյուրպրիզներ անել, ու իրեն այդպես ճանաչեն, նախատիպն էլ նույն Պիկասոն է եղել, էլի, ավելի վաղ շրջանում մոդեռնիզմի։ Իսկ ինչ վերաբերում է ճանաչողությանը, դա ինչ-որ շատ կարևոր է արվեստագետի համար այդ ճանաչված լինելու, ձեռագրով ճանաչելի լինելը, էլ։ Գուցե, եթե արվեստագետը միայնակ ապրեր, ինքը չէր էլ մտածի, մրջունները կնայեն, թե աստղերը կտեսնեն իր գործը, թե ինչ-որ մարդիկ, երբ որ ժամանակակից աշխարհում ես ապրում, և մշակութային մեծ քաղաքականության մասն ես կազմում, այսինքն պետք է լսելի լինի խոսքդ, կամ ինչու ենք ստեղծում մի բան, ինչու ենք ցուցադրվում, հենա չենք ցուցադրի, հա, այո, այդ առումով ճանաչելիությունը տալիս է որոշակի դիրքորոշում, հաստատում է այդ դիրքորոշումը, ու նաև արվեստի պատմության մեջ մնալու, ինչ որ հայտ է նաև, այո, գուցե կարող է դա ամբիցիա հնչել, բայց մարդ արած ընդհանրապես չի ցանկանում մոռացվել, ուզում է նաև գործով հիշվել, արվեստագետներ մի քիչ հավատություն ունեն, ուզում են գործով հիշվել, ընդհանրապես մարդ արածին դա բնորոշ է, կարծում եմ։ Այո, իսկ կարելի ասել, որ սա արվեստի պատմությանը նաև ինչ-որի մաստով հետադարձ հայացք է, ժամանակակից արվեստի պատմությանը մեր այս հայկական հետագծին նկատի ունեմ։ Այո, որտեղ ես ինքս նորագույն, այսինքն նորանկախ Հայոց Հանրապետության այդ առաջի սերնդի, չէ, արվեստագետներից եմ, ուզեմ չուզեմ, բայց դա գիտակցում եմ, որ այս նորագույն պատմության մասերից մեկն էլ, թե կուս փոքրիկ մի մաս, մի ֆրագմենտ, նաև ես եմ ու պատասխանատեմ դրա համար, էլի, և ինչու թաքցնել, ինչու սպասել
երկար տասնամյակներ հետո մի արվեստագետ, արվեստաբան պեղի եւ սկսի արհեստածին ինչ որ բաներ ասել, եւ որ ժամանակին կարող ես ասել քո խոսքը, հետո դա ուղղակի վերանայեն այլեն ավելի գիտականացնեն։ Բայց դուք նաև մի սերունդ եք, որը հենց ժխտեց, չէ՞, 90-ականներին ժխտեց այդ բոլոր տեսակի շարժումները նախորդ, ինչ որ եղել են ձեր։ Կոնկրետ ես եղել եմ հայտնի ակտ խմբի ներկայացուցիչներից բավական ակտիվ, ու մենք որ շատ հարգում ենք երրորդ հարգը, որ անալոգն է եղել մեզ համար, հենց իրենց ժխտում էինք, բայց շատ պատանի ու երիտասարդ էինք, դրանով պետք է մենք իրավունք ունենայինք հաստատվել, որտեղ շատ մեծ էր արդեն իրենց հեղինակությունը, ուրիշ ժամանակակից արվեստ չէր կարող ուղղակի լինել։ Եա այդ վեճերը իրենք էլ մի քիչ բարի ձևով մեզ պրովոկացիային ամեն, ու իրար մեջ ասում էին, հավես տիպեր են թողանեն։ Ի վերջո դա թույլ տվեց երևի, որ միապաղությունից կրկին դուրս գանք էլի։ Իսկ նաև հնարավոր է, որ այսպես բնորոշենք, որ այս ցուցահանդեսը ինչ որ մի փուլի ավարտ էր նաև ստեղծագործական կենսագրության, թե ոչ։ Ես հիմա երեք ոնց ավարտներից դուրս եմ ուզում մտածեմ, իմ համար ինչ որ ավարտ ու սկիզբ ոնց որ չկա, կամ մշտական, բայց կա փուլի ավարտ, չէ՞, ինչ որ մի փուլի ավարտ եւ նոր փուլի սկիզբ։ Այ այս մի քիչ դուալիստական հարց է, որտեղ յուրաքանչյուր ավարտ մի բանի սկիզբա եւ հակառակը, այսինքն փորձում եմ դրա մասին չմտածեմ, փորձում եմ ապրել, ու եթե մի օր կարող են ինչ որ ավարտված էր հանկարծ վերածվի սկզբի, ես փորձելու եմ բաց լինեմ, էլի։ Ինչքանով։ Եվ այս 5 նախագծերը ձեզ համար կարևոր ուղենշային նախագծեր են ձեր կարծիքով։ Ինձ համար կարևոր է այն, ինչ որ ասում են, որ միշտ եմ անում։ Եվ հետաքրքիր է, թե ոնց է ընտրությունը կատարել, ինչու հենց այս գործերը իմի բերել եւ իրար հետ փորձել այսպես ներկայացնել։ Չէ, դե միտումը անշուշտ կար, ես ասում եմ, ոչ հրաժարվել եմ, ոչ թաքցնում էի, որ ժամանակ առ ժամանակ անում եմ, արվեստագետներից շատերին ծանոթ են իմ այդ բաները, աշխատանքները, գուցե ոչ ամբողջովին, հիմա էլ ֆրագմենտներ եմ ցուցադրում։ Պարզապես, ինչպես նշեցի խոսքի մեջ, պահը երբեմն հարմար է լինում, այդ պահին եւ դու ունես հարմար տրամադրություն, եւ աշխարհում ու ներկայում մի քիչ խառը մտնոլորտ է, անձի ստրես, մյուս կողմից էթնոս, մյուս կողմից իխորոց սրտի այդ անուններն են շարքի, մյուս կողմից սիմուլակրում եւ հոմաժ մի մեծ արվեստագետի նվիրում։ Թվում է, թե արդիականությունը չեն էլ կորցրել այս վերնագրերը կամ գործերը, չէ՞, այս ժամանակ։ Եվ կա, չէ՞, այս թեորիա, ալտերնատիվ պատմություն, ալտերնատիվ նա իստորիա, երբ որ զուգահեռ իրականություններ են, ես կարող էի ցանկացած տեսակը ավելի առաջնային համար էի, չէ՞։ Հա, եւ կարևորը, որ ես չեմ հրաժարվում, եթե ես մի բան արել եմ, այ այդտեղ թող անհամեստ չհնչի իմ խոսքը, բայց ես գուցե շատերից տարբերվում եմ մեր արտիստներին, որ ես երբեք չեմ ամաչում իմ արածը, թե մի բան արել եմ, ես իսկապես պատասխանատու եմ ու միշտ պատրաստ եմ պաշտպանել ու հարգելած դեպքում անդրադառնալ դրան, էլի։ Հակառակ դեպքում ես ոչնչացնում եմ, շատ բաներ ոչնչացրել եմ, հա, որոնք համարել եմ հարիր չի, էլի, որ զբաղվել դրանով, լուրջ չի։ Նկարիչների միությունում ձեր վերջին ցուցահանդեսները շատ մինիմալիստական գործեր էին, ես հիշում եմ, ու նաև հողարվեստին էիք անդրադարձ արել, հետաքրքիր է, հետո ինչ փուլ է սպասվում, ես ինչու ընդգծեցի այս 5 գործի հատկապես ներկայացնել եւ ինչ որ փուլի ավարտ համարեցի, հաշվի առնելով նաեւ ձեր այլ ուղղությամբ շարժվելու տենդենսները, որովհետեւ տեսնում ենք արդեն դուք ուրիշ ուղղություն եք ընտրել, նաեւ այդ մինիմալիզմից էլ եք դուրս գալիս երբեմն,
Հիմնականում նույն այդ հողարվեստը բանի մոնոխրոմ կտավների շարունակությունն է կամ օբյեկտների մինիմալիզմից դուրս գալ ինչ է նշանակում, ենթադրենք մեկ-մեկ ինքը դառնում է ավելի կոնցեպտուալ, մեկ-մեկ ավելի գեղանկարչական, բայց ձևափոխության սկզբունքը իմ բոլոր բաներում, ճյուղերում, ստեղծագործական, կարծես թե միշտ պահպանվում է։ Ինչ է սպասվում, անշուշտ հիմնական իմանելիքը պիտի շարունակվի, ֆրակտալները և բաները, հետքերը, ու էլի կրկին ես ժամանակ առ ժամանակ բավական տենց նախագծեր ունեմ, որոնց կանրադառնամ, չի բացառվում, նոր բաներ էլ կանեմ, և հաջորդ տարի երեք արվեստագետով անելու ենք Գաֆեսճան կենտրոնում մի նախագիծ, կգա ժամանակը այդ մասին։ Շատ լավ, կխոսենք նաև այդ մասին։ Ձեր արվեստը, այսինքն աբստրակտ ոճի գործերը հոգևոր նշանակություն ունեն, նաև մինիմալիստականի մեջ կա այդ հոգևոր գիծը։ Այսօր լսելի են կամ տեսանելի են մարդկանց հենց հատկապես հոգևորի հետ կապված ձեր առաջարկները։ Ցավոք սրտի մեծամասնությունը երբեք չի կարող ունենալ այդ հոգևորի հանդեպ հակվածությունը, որովհետև նույնիսկ եթե քայլում ես, նայում ես մի պահ երկնքին կամ ինչ-որ մի ծառի, մարդկանց թվում է ինչ-որ մի կոնկրետ բան ես տեսել, ինքնաթիռ կամ ինչ-որ մի բան վառվում է, այրվում է, այսինքն մարդիկ չեն կարողանում անցում կատարել, ասենք շրջապատող միջավայրից դեպի ներքինը, հատուկ պայմաններ են դրա համար հարկավոր, սոր ես թվում է կամ պտի գնաս եկեղեցի, արվեստագետն էլ երբեմն ուզում է փոխարինել այդ եկեղեցին մի հանդարտության միջավայրով, գործեր կարող լինեն անհանգիստ, հարցը դա չի, բայց մի վայր, որտեղ գոնե մի 20 րոպե դու պետք կտրվես այդ ամեն ինչից, առօրյայից, և փորձես նայել դեպի ներս, տեսնել սովորես, ոչ թե նայել, այլ տեսնել սովորես։ Այդ առումով իմ այդ որոշակի ուղղվածությունները ունեն այդ միտումը, մարդու հետ աշխատելու, մարդը մի քիչ պետք է ջանք գործադրի էլի, որովհետև ես երբեք չեմ ընդունում ու շատերը արվեստագետներից, որ արվեստը պետք է մարդու պահանջներին համապատասխանի, ոչ, այդ դեպքում ինքը անմիջապես կվերածվի, կկործնի իր իմաստը։ Իսկ այդ ջանքերը կան, ասենք մեր հասարակության մեջ մարդկանց շրջանում, որ մարդիկ, հասկանանք, որ մարդիկ ձգտում են արվեստի կամ ընդհանրապես կարծում են, որ արվեստը կարող է ինչ-որ հոգևոր քաղցը բավարարել։ Չէ, կան անշուշտ սոցիալական ցանցերը դա ցույց են տալիս, որ յուրաքանչյուր post, որ անում ես, գտնում են երկրպագուներ, գնահատողներ և ցուցահանդեսներին նոր դեմքեր հայտնվում են։ Այլ հարց է, ինչ չափանիշով ենք մենք գնահատում, այսինքն կոմերցիայի, ինչ-որ կոչումների, ինչ-որ ճանաչման աստիճանների, դա հանգիշ բարդ երկար քննարկելու խնդիրներ են։ Զուտ այսպես վիզուալ մենք նկատում ենք, այո, որ միշտ կան հետաքրքրվողներ և շնորհակալ են, որ մի բան կարող են տեսնել և կարճ ժամանակով բացահայտել, ձեռք բերել նոր տեսողություն, այսպես ասեմ։ Օրինակ այն, ինչի մեջ մենք այսօր ապրում ենք, մեր ժամանակները, այդքան էլ արվեստային չի հատկապես հոգևոր ուղղվածության, դրա համար կարծում եմ շատ բան դժվար կլինի, այսինքն դժվար հասանելի կլինի այն, ինչ որ դուք անում եք կամ առաջարկում եք։ Դե, գիտեք, այնակ անձի ստրես շարքը չէ, կովիդի ժամանակ, այդ ինչ-որ ես արել եմ, միջև դա եմ արել, միջև 2-3 տարի առաջ, մինչ կովիդը, աշխարհի մարդիկ սկսեցին, բոլորս հիշում ենք, չէ, համացանցից, նմանատիպ աշխատանքներ անել,
եւ լուսանկարներով։ Իսկ ինչ գործեր էին, մի փոքր կմանրամասնեք անտիստրեսը կոնկրետ։ Պիկասոյի տարբերակներ են, որոնք այդ ժխտական նոտ գրությամբ են, մի քիչ իրոնիկ, անք ոչ թե բաներ են, գունավորած ճշգրիտ իր գծանկարով, այլ իմ շատ ազատ իմպրովիզացիաներն են։ Այսինքն պրոցեսում, որ մարդը չի մտածում, որ ինքը չի կարա կամ ինչ-որ մեկից վատն է, ինքը ուղղակի ուզում է այդ նույն բանը վերապրել, ինքը դառնում է նույնքան ազատ, միգուցե ավելի ազատ, եւ աշխարհի մարդիկ դա ապացուցեցին, էլի բոլորովին այլ պրոֆեսիայի մարդիկ մեկ-մեկ նույնիսկ կարող էին Դեմիան Հերստից ավելի հնարամիտ բաներ մտածեին։ Այլ հարց է պրոֆեսիոնալիզմը։ Իսկ այդ անտիստրեսը նախ եւ առաջ ձեր անտիստրեսն էր, թե անտիստրեսը իք առաջարկում դիտողին։ Անշուշտ իմ, չեմ կարող ես, դա դեղամիջոցի անունն է, չէ՞, անտիստրեսը։ Դա ինձ համար է, այսպես իմ քիչ հումոր կա այդտեղ, հումոր անկեղծություն, բայց մի բան է, եթե քո վրա փորձարկել ես եւ արդյունքը դրական է, ուզում ես կիսվել մարդկանց հետ։ Հիմա այս օրերին մի քիչ կարծում եմ կա էլի համեջ թեթևություն, մի քիչ էլ հումոր, ինչ որ մի կաթել գուցե անտիստրեսը կոգնի էլի մարդկանց։ Ես բան չեմ պատգամավոր կամ ինչ որ այդպեսի գործիչ, որ ուրիշ կերպ կարողանամ օգուտ բերել, փոխել։ Ենք արվեստի զինվորներ ենք եւ արվեստը իմ համար հոգևոր ֆորմա է պայքարի, ոչ կրոնական, շատ ազատ, շատ անսահման։ Այդ առումով սա մեր ամենօրյա պայքարի ձևն է, ու վստահ եմ, եթե մենք փակենք թատրոնները, համերգասրահները, ցուցասրահները, արգելենք մարդկանց ստեղծագործել, աշխարհը ապրելու տեղ չի լինի։ Իսկ այդ ձեր ասած հոգևոր պայքարի ձևերը հնարավոր են նաև քաղաքականության բան լինել, այսպես ընդդեմ քաղաքականության աշխատել։ Այլ հարց է, ես որքանով եմ այդտեղ ընդունակ մարդ, շատ կան արվեստագետներ, որ ավելի մեծ տվյալներ ունեն աշխատելու, համագործակցելու նաև քաղաքական ոլորտում։ Ուղղակի պետք է մեր խոսքն էլ լսելի լինի, կամ թարգմանիչ է պետք էլի մեզ քաղաքական գործիչներին ու արվեստագետներին, մի ընդհանուր լեզվով մեկը պետք է կարողանա թարգմանել, հաշտեցնել։ Քանի որ այստեղ կան ոչ օրդինարելի, ոչ միշտ սպասելի ինչ-որ լուծումներ, չէ՞ որ արվեստը հենց մի բան է, որ շատերը չեն սպասում, չեն տեսնում, անակնկալային է։ Այո։ Այս առումով ինքը կարող է եւ շատ պիտանի, շատ օգտակար դեր ունենալ, հենց շատ ռացիոնալ, շատ կյանքային։ Եվ դա էլ կարող է դիտարկվել որպես արվեստային դրսևորում։ Ու աշխարհում կան այսպիսի արտիստներ, հատկապես պերֆորմանս անողները, մեկ-մեկ դա ավելի պրոտեստի ֆորմայով է, բայց ոչ միշտ։ Երբեմն կարող է ուղղակի սենց ցնցության բերել էլի մի ժեստ։ Իսկ պրոտեստից խոսեցիք, իսկ հիմա ձեր արվեստում կամ ընդհանրապես ձեր գաղափարներում կա պրոտեստ եւ ինչին է ուղված պրոտեստը։ Ես հիմա գուցե մի քիչ մեծացել եմ, ավելի տենց ուղակի պրոցես չունեմ ինչ-որ սերնդի կամ մի բանի դեմ, իմ պրոցեսը երևի սահմանափակ մտածողության դեմ է, այսինքն այն ամենը, ինչ մարդու լիակատար շնորհքը, իրավունքը մտածելու, դրսևորվելու, սահմանափակում է կեղծիքը, այսինքն այն բաները, որոնք հակամարդկային են, իմ մեջ իհարկե միշտ առաջացնում են պրոցես, նախ եւ առաջ ուզում եմ իմ ֆորմայով ընդդիմանալ դրան, այն ինչ, այն լեզվամիջոցով, որը իմն է, իմ գործիքակազմով, այսպիսի բաներ էլի։ Իսկ այդ գործիքակազմը փոխվում է առհասարակ մոտեցումները եւ բաներով լրացվում է, եւ դա անկալելի է։ Այո, օրինակ երբ որ ես շատ ոգևորված էի, գրել էի վիրտուալ արվեստի մանիֆեստ 2000 թվականին, նկարիչներից ճիշտ եմ խոսում, ոչ մեկը
ընդհանրապես համակարգիչ չգիտեր նույնիսկ, չոր ապսուրդ էր հնչում։ Այսօր կա սերունդ, որ ես միատ հնացած շատ վատ տեխնիկային տիրապետող մարդ եմ, ես եմ միանց հարցնում, բայց ես ուզում եմ հետ չմնալ, չեմ ամաչում, ինչքան կարողանում եմ սովորում եմ, մայլ iPad-ով նկարում եմ։ Այսինքն դա ինչ որտեղ կանխատեսում էր ապագայի արվեստը ինչ որ իմաստով, այո, դա հիմա արհեստական բանականության ժամանակներ են գուցե։ Այո, իդեպ այս ցուցադրության մեջ հայրիկի սարվեստին նվիրված պես հոմաժներ եմ արել iPad-ով, երաժշտությունն էլ արհեստական բանականությամբ ենք ստեղծել։ Իսկ ինչու որոշեցիք հենց հատկապես արհեստական բանականությամբ հետ աշխատել։ Ես համագործակցել եմ օրինակ Վահան Արծրունու հետ, ու նա ուր բանականություն արհեստական, ուր պարզայս չեմ համեմատում, բայց ինձ ուղղակի հետաքրքիր էր, ասում եմ, ես մի քիչ ուզում եմ ինձ անդադ զգալ 20 տարեկան, էլի այդպես հետ չմնալ, հետաքրքիր բան է, եթե ունես մեջը կոնցեպտ, եթե ոչ, եթե պտի կարծել, որ ինք ամեն ինչ կանի, ինչ կարող է ինք անել, էսա։ Իսկ հնարավոր է, որ ապագայում էլի հետաքրքիր նախագծեր լինեն արհեստական բանականության հետ կապված։ Մի քիչ ունեմ նման ակնկալիքներ, եթե փորձերը հաջողացնեն, պետք է փորձարկումներ անեմ, ավելի տեխնիկապես զնված նոր սերնդի հետ, որտեղ ես չեմ ձգում էլի, արդեն ինձ պետք են օգնական ասիստենտներ, այդ դեպքում հնարավոր է ստացվի։ Նարեկ, եւ ամփոփելով մեր այսօրվա զրույցը, ի՞նչ եք ակնկալում այսօրվա հասարակությունից, հանրությունից, ցուցահանդեսից առաջ, այնել են մարդկանցից, ում հիմնական մեծամասնության ուշադրությունը ուված է ավելի շուտ քաղաքականությանը եւ ոչ արվեստին գուցե։ Այո, ես ուղղակի սրտանց ցանկանում եմ, ակնկալում եմ, որ խիստ չդատեն, չկապեն ուրիշ բաների հետ եւ մի քիչ անկեղծ լինեն, իրենց էլ թույլ տան դուրս գալ ստերեոտիպներից, այդ գոնե այդ կես ժամ, մի ժամը տրամադրեն ու հաստատ մի նոր բան կտեսնեն, որտեւ հաստատ շատ հնացած ու անիմաստ բան չի դա, ինչ որ ես արել եմ, մի նոր թեթև շունչ պետք է որ հաղորդի, որտեւ ամենայն դեպս ես հավատում եմ նրան, թե չէ չի անի։ Ամեն դեպքում ցուցահանդեսը լինելու է underground-ում, ինչպես դուք հենց սկզբում ասացիք, underground-ում գետինը մտնելու բանը կա, ամոթա էլի։ Ինչու է արվեստագետը մտնում գետինը, ասում են լռում եք դուք, մեզ անդադ ասում են այս արվեստագետները, բան լռում են, ախր ես նրանցից մեկն եմ, ինչ եմ լռում, ես այդպես եմ խոսում, ձեզ էլ հավիրում եմ երբ խոսելու, ես որ խոսեմ քաղաքական լեզվով, մի քիչ ծիծաղելի կլինի էլի, հաստատ լավ չեմ խոսում այդ լեզվով, ոչ գրագետ, ոչ շատ տեղյակ, բայց այս լեզվով հաստատ վստահ եմ խոսում։ Այդ շատերը կան, որ ոչ գրագետ են, բայց խոսում են, բոլորը այսպես քաղաքական վերլուծաբաններ եւ հա, դե երևի ավելի մեծամիտ ենք, մենք մենք էլ համեստության մարմնացում չենք, բայց մեր չափը գիտենք։ Շատ լավ, ռադիո լսողին հիշեցնենք, որ Արտ Կվարտալում հունիսի 7-ին, ժամը 7-ին, 19:00-ին կբացվի Նարեկ Ավետիսյանի 5 նախագիծ խորագրով ցուցահանդեսը, որը հետադարձ հայացք է իր ստեղծագործություններին, չէ՞։ Այո, մեծ հաշվում այդպես։ Շնորհակալություն Նարեկ, եթե հավելելու որևէ բան ունեք, համեցեք, եթե ոչ, փակենք մեր զրույցը։ Փակենք, բայց կարճ, շատ կարճ ասեմ մի բան, որ ավելի ես երիտասարդների համար եմ սարել, երիտասարդ արվեստագետների ու սերնդի, որ տեսնեն, որ մենք մի քիչ ավելի մեծ սերունդ ենք, բայց շատ սիրում ենք այդ երիտասարդ ոգին, ու ինչ որտեղ ուզում ենք իրենց ավելի երիտասարդ պահել, որ երիտասարդ ծերուկների չվերածվեն։ Շնորհակալություն։ Ես ռադիո լսողին հիշեցնեմ, որ զրուցակիցս արվեստագետ Նարեկ Ավետիսյանն էր, զրույցը վարեց Նազելի Օհանյանը։